Կպարևեմ քեզի այսօր ուրբաթ է եւ գուզեմ քեզի ասել որ արդմնե որքան խանդավար եմ որքան ուրախ եմ որքան սիրտս ծնծուչնով լեցուն է որովհետեւ ասո խոսքը բիդի բաժնեցիմ քեզի հետ եւ այս շաբաթ սկանչելի շաբաթ մը ունեցա սերդողություններով զումի մեջ հաղորդումներով իրարու հետ քույրերով աղոթքի մեջ եւ հոգի շատ լեցվեցավ ուրախացավ հավատքս ավելի զորացավ եւ դերոջսի որ ինչ որ ինձ այս շաբաթ ուրախացուցիր զորացուցիր ադ կարողությունը դուր ինձ եւ խոսքը դուր որբեսի քույրերուս եւ եղբայրներուս փոխանցեմ այնպես որ չանկս գդեմ սիրելիս քեզի ասո խոսքը փոխանցեմ ցելու քեզի քաչալերելու եւ քեզի ուրախացնելու եւ քեզի ասելու որ դերը որքան քեզի գսիրե եւ դու որքան արժեքավոր ես քո ամեն դգարություններուդ մեջ ինքը քո զորությունը դե բանի մը համար հոգմի ներ իրեն վստահե իրեն հավատա եւ իրեն սիրե թող քրիստոսի սերը քեզի փավարար ըլա եւ ուրիշ ոյը մեկ դեղե չագնգալես որ մեկը քեզի սիրե անշուշտ ընդանիքետ վեր Այսօր գուզեմ բաժնեցիլ Եփեսացիս 3-րդ գլուխ 13-ին 21 համարներուն մեջ, որ Պողոս հարաքյալ հետանոստերուն գկրե փանդի մեջ եղած ադենը։ Մի քանի ժամեր վեր օրեր վեր իր տադավորությունը բիդելա, բայց իրեն համար ադիգա կարևոր չէ։ Ինքը գուզե հետանոստերուն Ազոզո սիրույն մասին խոսել Քրիստոսի սերը ճանչնալ։ Եվ գիտես Պողոս որքան գհալածեր Հիսուսին։ Եվ հանգարց իր գյանքը ագնթարթի մեջ փոխվեցավ եւ սկսավ Քրիստոսի սերը խոսիլ, Քրիստոսի մասին խոսիլ իր հալածանքներուն մեջ, իր ձեզերուն մեջ, իր դժվարություններուն մեջ։ Ասե ճշմարիտ սերը, որ ինչ որ մանավանդ այսօր մենք հավատացյալներս դեսագավոր հարցագումներու մեջ ենք, դեսագավոր դժվարություններու մեջ ենք, բայց հաստատ մնանք, անշարժ մնանք Հիսուսի սիրույն մեջ։ Այսօր գուզեմ քեզի հիշեցնել կամ քեզի ասել, որ որքան զորավոր է Հիսուսի սերը, Աստծո սերը քեզի համար։ Եվ Արաքյալին Փափակը անե 17-րդ համարի մեջ որ գսե, որբեսի Քրիստոս հավատքով ծեր սրդերու մեջ փնագի եւ դուք սիրով արմատանաք ու հաստատվիք։ Մեգուն պիտի սիրես, պետք է հավատաս։ Եթե չի հավատաս, չես սիրեր։ Շատ մագերեսային սեր գլա, որպեսի հավատաս, ատ անցին է թուն ժամանակ պիտի անցնես։ Պիտի ճանչնաս իր փնավորությունը, պիտի ճանչնաս իր սերը, պիտի գիտնաս իրեն ուշադրությունը որքան կարևոր է թուն իրեն համար, եւ այսպիսով է որ գշինվի, կգազմվի հարաբերությունը։ Եվ այդ հարաբերությունը քո աստուծույթ հետն է, որ արաքյալը գսե հավատքով զորավոր եղիր եւ սիրո մեջ հաստատ կեցիր։ Այսօր Դեր Հիսուս գուզե քո գյանքիդ մեջ ապրիլ։ Այո, դու ընդունած ես Հիսուսը, բայց գրնա ըլլալ, որ արիտներով միայն հիշես եւ իր հետ գխոսես, կաղոթես։ Եվ կամ գրնա ըլլալ, որ դերը վեմի մպես քո հոգիդ մեջ ապրի անշարժ, անսասան եւ հաստատ ամեն։ Ուրեմն այսօր քեզի կքաչալերեմ քույրս, որ արիտներով ժամանակ առ ժամանակ, ասենք մի ներ մեկ հատ բատկամը մտի գնել, կամ ասենք փախտի մեզ ցուպ գիրկդ փանալ, որ Աստված այսօր քեզի ինչ համար պիտի դա։ Այդ վեճ չէ Աստված, Աստված գուզե ամեն օր թուն իրեն երեսը փնտրես, իր ոտքերուն կաս, իրեն խոսի, սիրդդ փանաս, փառավորես, բաշտես, երգրբակես իրեն։ Ամեն Աստծո սերը գսե 18-րդ համարի մեջ Արաքյալը գսե լայն է, ինչ է լայն, okay, որպեսի գարենակ հասկնալ բոլոր սուրբերուն հետ մեկտեղ, թե ինչ է լայնությունը, ինչ է երգայնությունը, եւ ինչ է խորությունը, եւ ինչ է բարձրությունը, գիտես թե թվապանական հաշիվներ են։ Լայնությունը, որ որքան Աստծո սերը լայն է, որքան լայն է, եթե քեդը առնես Google-ին վրա, քեդերու անուններ տնես, առնես Նեգոսը, առնես Սեն Լորանը, առնես ոյը մեկ մեծ քեդ մը պիտի տեսնաս, որքան լայն է եւ որքան արադ է իր ջուրովը։ Ադբեսալ Աստծո սերը քեդի մը բես արադ է, որ քեզի գսիրե եւ ամենքս մեջ չգփավենք, բոլորսալ անխդիր։ Բայց եթե դու գասկածես Աստծո սիրույն վրա, երգմիտ ըլլաս, կարծես ած Քեդը ցուն գնեցնես։ Բայց ամեն բարականերու մեջ, երբ որ հավատքով լաս Աստծո սիրույն համար, պիտի տեսնաս, որ նույնիսկ ամեն բան բարի պիտի դարձնե Աստված, որովհետև ցուն իրեն գսիրես։ Գիտես, Սատանան մեր կյանքին, մեր ասենք ընտանիքին, մեր կորձին հարվածներ կփերե անդադար։ Բայց դերը ադիգա գառնե
Փարիի կորզակից կդարձնե։ Ինչպես, որովհետև անոր մեջ է, որ մենք հաստատ կմնանք, հավատքով գլանք, ավելի իրեն կփնտրենք, ծոմաբաղության մեջ կմնանք, այն ժամանակ ադիգա ինչ կլա, մենք ավելի մոտ կլանք Աստծո։ Գիտես, այդ դժվարությունները մի նեղվիր աս հալածանքներուն համար, մի նեղվիր աս հարցագումներուն համար, որտեղ ասոնք են, որ մեր հավատքի գյանքը պիտի զորացնեն և թշնամին ամեն նետերուն թեմ, թեմ պիտի գնանք հավատքով և Աստծո խոսքով։ Ուրեմն, այս է լայնությունը, որ կփավենք մենք Աստծո սիրույն մեջը, բոլորս ալ, և եթե առնենք երկայնությունը, եթե դու Հիսուսին ասես, որ չափ ինձի կսիրես, կամ եթե վնե ինձի կսիրես, և քեզի պիտի ասեր, երբ որ դու մորդ արքանդին մեջ նայիր, ես քեզի սիրեցի, լավ դեր, մինչև երբ ինձի պիտի սիրես, ես մեղկեր ունիմ, դերը քեզի պիտի ասե, ես քեզի հավիտանական սիրով սիրեցի, գնաս Երևագա էլ, դու ինչի ձնաց քեզի գսիրե, մինչև հավիտենականություն քեզի պիտի սիրե, ըսկանչելի դեր մնե ասիկա։ Եվ դեր Հիսուսը ոևէ մեկը չէ, դեր Հիսուսը քո հովիվդ չէ, քո ընկերդ չէ, քո հայրդ չէ, դեր Հիսուսը Աստծո որդին է, որ այսօր գսե, ես քեզի գսիրեմ հավիտենական սիրով, ամեն։ Հաջորդը, որ գսե, խորությունը, խորությունը, որ ցկեց իր փառքը և հասավ մինչև մահ, մինչև քերեսման, և ինքզինքը խոնարեցուց քեզի համար, որպեսզի դու թաթրիս խավարի մեջ քալել է և լույսի արդարության ճամփաներուն մեջ քալես, որ գյանքը թյուրյունը լա, գյանքը թեթևը լա, իր դժվարություններով խաղաղություն ունենաս, ամեն, և Եվ առնենք, եթե բարձրությունը, երբ որ Հիսուսին ասես, որ գիտես, երբ որ բզդիկ է, իր բաբատ քեզի ասանք կկրգեր, կկրգեր, կսիրեր, ասանք վայր վար գնեին, ինչ կխնդային, ինչ կուրախանայինք, ես ադիկա բաբայես հիշադակ մնացած է ինձի։ Ուրեմն, երբ որ ասես Հիսուսին, ինձի դագավին ո՞ր չափ գրնաս բեր բարձրացնել, Հիսուս քեզի պիտի ասե մինչև երկինք, և քեզի պիտի ասե, ինչպես Եփեսացիս 2:6 գսե, քեզի պիտի նստեցնեմ երկնավորներունքով Քրիստոս Հիսուսով, դու իմ կովս պիտի նստես։ Այս է Հիսուսի սերը, որքան դու սիրված ես, որքան քեզի գսիրե Հիսուսը։ Եվ գիտես, գսե որ 20-րդ համարի մեջ, անոր կարող է ավելի ներողություն, այսինքն ճանչնալ Քրիստոսին սերը, որ քիդութենեն քերազանց է, որպեսի լեցվինք Աստծո լիությունովը։ Ինչպես կլեցվիս Աստծո լիությունովը։ Աստծո լիությունովը ինձի համար կլեցվիմ, երբ որ Սուրբ Հոգիով լեցունեմ։ Երբ որ Սուրբ Հոգին իմ մեջը զորավոր է, կգործե զորավոր ուժեղ գերբով, երբ որ Սուրբ Հոգի գրակը իմ մեջս է, քու մեջը դե, այն ժամանակ Աստծո լիությունով կլեցվիմ։ Սուրբ Հոգին իմ մեջս պիտի չի զորանա, իմ մեջս զորություն պիտի չնե, եթե ես ամեն օր դերոջը չի փառավորեմ, իր խոսքը չի գարթամ և իր հետը չաղոթեմ։ Այն ժամանակ ադիկա մագերեսային գլա, ուժը զորությունը չեմ սկար, և որ անց մը գուզե զորանալ հոգեով, գուզե լեցվիլ Աստուծո, Աստուծո սերով, այն ժամանակ ամեն օր դերոջը ոտքերունքով պիտի կա, անգամներ ձունգի պիտի կա, անգամներ հետը գադագով պիտի խոսի, անգամներ հետը ասենք թե սրբությամբ սրբոցը պիտի մտնա, գիտես նայած բարակատ ինչ է, բայց ամենի կարևորը, երբ որ գլեցվինք Սուրբ Հոգիով, գլեցվինք միայն այն ադեն, երբ որ դերոջը ներկայությանը մեջ կուկանք։ Եվ այն ժամանակ կսե, անոր կարող է ավելի առադացնել ամեն բանքան, որ մենք կխնդրենք կամ կխորինք։ Գնաս Երևագա էլ, երբ որ ինչ որ դու կխնդրես, բայց դերը քեզի ադգե ավելի պիտի դա, ինչու, որ դե դու իրեն կհավատաս, և դու անգարելին կհավատաս, իր հրաշքներուն կհավատաս, և կհավատաս իրեն, և կսիրես իրեն, և գասկաց մը անգամ չունիս իր սիրույն վրա։ Սիրելիս դերը քեզի շատ կսիրե։ Եվ իսկապես գուզեմ, որ այսօր դու ճանչնաս և վերանորոգվիս, եթե հավատքդ կորսնցուցած ես, եթե հուսահատության մեջ ես, եթե ընկճված ես, երբ որ խեղդված ես, հիշեր, որ Աստված քեզի կսիրե, և քեզի կկաչալերեմ, որ իր խոսքը գարտաս։ Առաջինը փառավոր է դերը, երկրպակ է դերը, և շնորհակալություն հայտնի ամեն ինչի համար։ Գիտես, փամը ասեմ, քուգին ծերևս ձիծաղիտ կուկա, մինչև հիմա դեռ 25-30 տարի առաջ, ինչ որ դագամին խելքս կհասնի այն ժամանակները, դեռ ինչ որ հրաշքները ռած է իմ գյանքիս մեջ, ադոնց համար փառք կտամ, որքան երախտաբարդ եմ իրեն, և
այդ ժամանակ ատքեն հավատք չունեի, ատքեն իրեն չէի ճանաչել, շատ պաշտոնական կտեսնայի Աստծո, անոր համար շնորհակալություն հայտնի Աստծո, դերը գսիրե, որ իրեն շնորհակալություն հայտնես, դերը գսիրե, որ իր ամեն ըրած գործերը թուն արժեք տաս, ամեն, եւ երկրորդը երգրբակե, փառավորե իրեն, սկանչելի դեր մնե, աղոթե դերոճը, եւ քեզի պամը գուզեմ ասել, երբ որ գաղոթես, թիրք ար որպես Աստծո զավակ, թիրք ար թշնամին թեմ, որտեւ աղոթքի ժամանակը թշնամին արգերքներ պիտի հանեք ու գտին դիմացդ, կամ հերացայնդ գոցե, անչադե ինքզինքդ, եւ թուն գեցվածք մը ար, որ թուն Աստծո հետ է, որ ժամանակ պիտի անցնես, եւ այդ ժամանակը շատ հադուկ կդիր եւ շատ սուղ կդիր, եւ թշնամին պիտի կա քեզի պիտի թուն մեղավոր ես, ասինչ մեղքը ըրիր, թուն արժանի չես, թուն դգար ես, Աստծո դերուն մի հավատար եւ Հիսուսի անունով վրընդեիրեն։ Եթե որ աղոթքի մեջ ես, խոսիր դերոճը, դերը քեզի մդիկ պիտնե։ Նույնիսկ որ փամը չես գիտեր ինչ պիտի խոսիս, դերը քուսիրդդ գիտե։ Եվ եթե որ գխոսիս Աստծո, շատ անգամներ թուն լուր գեցիր, որովհետեւ ինքնալ խոսի։ Մենք ինչ կսենք, դուր խնդրանքները երկար փարակ ընտանիք քերտաստան ասկական բարեգամ, եւ վերջը արդեն հոգնած գլանք Հիսուսի անունով ամեն գսենք։ Բայց դերը գուզե որ անգամներ ինքնալ քեզի խոսի, լավ ինքնալ քեզի ասելիքներ ունի։ Սա մի հաջաբարեր աղոտգդ, եւ ինքսինքը ջնշումի դակ մի տներ, որ անպայման պետք է եդեւի բարերը ասես, նախատասություններ ասես, հանկիս գեցիր։ Ինքը քո բաբատ է, քիցիր որ քո գին բաբատ է, քո աստվածը դե, եւ լսե որ ինքը քեզի ինչ պիտի ասե։ Երորդը, Աստծո խոսքը գենթանացուր քո մեջդ, կարդա Աստծո խոսքը, սիրե Աստծո խոսքը։ Գիտես, ադաներ վիճակներու մեջ գլամ, Աստծո խոսքը գխոսի մսելով, ասել չէ որ ես ալ դգարություններ չունիմ, բայց ինչ կնեմ վարգանական գառնեմ Սուրբ Գիրքը, եւ մեկ համարը Polor ընթացքը գպոխի, polor գացությունը գպոխի։ Եվ ինչ քեշ կսկամ, օ դեր գսեմ, ներողություն կամ աշխարհեմ անավադությանս համար։ Մարդ ենք, որովհետև առ Աստծո խոսքը գենթանացր։ Օրինակի համար, առաջին Հովանու 4:18-ը գսե, որ սիրո մեջ վախ չկա, հապագադարյալ սերը գսե, վախը մեկտի կհանե։ Օկեյ։ Ուրեմն եթե դու վախի մեջ ես, գվախնաս ովևէ մեկ բանը, առաս համարը հոգևոր աճ, առ եւ հոգիդ մեջը դիր, որ Հիսուսի սերը քո մեջդ գաբրի, եւ թուն պիտի չվախնաս, եւ մեմը որ անդրադառնաս, որ դերը քո դերը դե քո բահաբանը դե, եւ քեզի պիտի պաշտպանե ամեն բարականերու մեջ, այն ժամանակ վրատ խաղաղություն մը գուկա, հանգստություն մը գուկա, եւ ատքայն սիրված կսկաս ինքզինքդ, եւ ավելի գփարավոր ես դերը, ամեն, եթե Սուրբ Գիրքդ չփանաս, չգարտաս, պիտի չգիտնաս ադիգա։ Հաճորդը Աբաշխարը անհավատությանը համար։ Աբաշխարը, որ շատ անգամներ դերոճը փարիկներուն կամ ողորմությանը թուն գասկած ունեցած ես եւ ունիս։ Գասկած ունիս, չես վստահիր իրեն, անհավատ ես իրեն համար, եւ աբաշխարը քույրս եւ եղբայրս շատ լրջորեն գսեմ, որ Հիսուսի սերը քեզի չէ փաված։ Հիսուսի մահը, խաչելությունը, մահը եւ քերեզմանը քեզի չէ փաված այդ սերը։ Եվ թուն գերտաս ուրիշ սուրբերու բարեխոսությունը գխնդրես, կու բժշկությանդ համար, կու կորձիդ համար, կու ընդանիքիդ համար։ Քեզի հիշեցնեմ, եթե թուն անանգ ես, աբաշխարե, որովհետև Աստված նախանցոտ Աստված է։ Հաջորդը, որ պիտի անցնիմ, քան թե ամեն չարի ուշ, որ քեզի խապած է, եւ քեզի գույրծուցած է, որ հավատքի հաղթական կյանք չաբրիս Հիսուսի վրա։ Եվ հաճորդը Հիսուսի անունով հրճագե, որ թշնամին ամեն ճիվային ուժերը բարձված են, եւ թուն հաղթություն պիտի ունենաս Հիսուսի վրա։ Սիրե Հիսուսը, ջանչցիր Աստված, ջանչցիր եւ հավատքիդ մեջ հաստատ կեցիր, սիրե իրեն, որովհետեւ քու դժվարություններուդ մեջ, երբ որ թուն զորավոր կմնաս Պողոս Արաքյալի պես, նախ ամենենաշ Ձեր Հիսուս Քրիստոսին պես, Պողոս Արաքյալի մեջ, այն ժամանակ Կուգին ասենք զորությունդ որ գտեսնա Աստված, քու հավատքդ որ գտեսնա իրեն ուրախություն գտա։ Ամեն, ուրեմն պիտի գրջադեմ այսօրվան իմ բաժնեկությունս, որ հիշե Աստծո լայնությունը, Աստծո սերը, որ դերը քեզի գսիրե,
թուն ընդրված ես, թուն սիրված ես։ Բզդի գեին կերակնորյա գերթայինք եւ առաջին ուսուցչուհիս թույլ տվեք, որ ասեմ, որտեւ իսկապես զինք կհարկեմ եւ Նիգեն Ասանյան մեզի երբ մսորվեցուց սա Հիսուս մանուկներ գսիրե, փոլոր մանուկներ աշխարի, սև ջերմակ գարմիր թեղին, փոլոր նալ խդրություն չունին, փոլոր նալ թանգակին են Հիսուսի համար։ Ուրեմն թուն սիրված ես Հիսուսին համար։ Ամեն քու մեղքերով սիրված ես, բայց եգուր իրենքով, իրեն զավակ եղիր, հանցնվիր իրեն, աբաշխարեք ու մեղքերուդ համար։ Եվ հաջորդը, որ գուզեմ ասել, երկարությունը, որ քեզի հավիտենական սիրով գսիրե, խորունգությունը, որ ամենա, ասենք, ամենա չար մեղավորին համար անգամ մեռավ Հիսուս, որ ազատե իրեն մեղքի գյանքեն, և չորրորդը, որ Հիսուսի նպատակն է, որ քեզի հավիտենական գյանք տանի։ Ամեն, դերը բարի է սիրելիս, դերը սկանչելի Հիսուս է, քեզի հետ է, մի վախնար, մի մտահոգվիր, դերը քեզի պիտի ազատե, և հավատ կունեցիր։ Եվ համար մգա, որ Հիսուս կսե Մարկոս 9:23-ին մեջ, Հիսուսը ասավ, եթե հավատաս, ամեն բան կարելի է, և քեզի պիտի կատարվի, ամեն Հիսուսի անունով։